Հնարավոր է արդյոք, որ այս ընթացքում այս մարդը հանձնի Հայաստանի Հանրապետության տարածքից այսպես կոչված անկլավներ, այն ինչ որ արեց Տավուշում։ Ասում են, այստեղ չեն կարող ասել չէ, որովհետև արդեն դե ֆակտո կայացած այդպիսի մի բան կա, էլի։ Ասում եմ, լավ, եթե հանձնեց, ադրբեջանցիները եկան այնտեղ, ադրբեջանցիները հո այսպես դրոշներով չեն գալու այնտեղ, չէ՞։ Այնտեղ գալու է նաև ադրբեջանական զորք ի պաշտպանություն, անկախ նրանից, նրանց վտանգ է սպառնում, թե չէ, էլի։ Այդ հանձնելուց հետո կարողանալու եք արդյոք նորից ետ բերել դա։ Միակ ելքը ռազմական գործողություններն են, էլի։